Զգուշավոր լավատեսություն կա, որ ավարտվում է պատերազմի մի ամբողջ դարաշրջան եւ ուրիշ դարաշրջան է սկսվում։ ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասն այսպիսի կարծիք հայտնել Վալդայի միջազգային ակումբում, խոսելով հայ-ադրբեջանական սահմանին լարվածության օջախների մասին։ Զասն ասել է, որ իր աչքով է տեսել սահման, որպես այդպիսին չկա, կա շփման գիծ, որտեղ պարբերաբար կրակում են։ Այդպես չպետք է լինի, շեշտել է ՀԱՊ գլխավոր քարտուղարը։